Ռուսաստանի Դաշնության Տոմս քաղաքում ադրբեջանցիները հարձակվել են հայ երիտասարդների վրա եւ դաշան ծեծի ենթարկել։ Հենց հիմա բացառիկ մանրամասները ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Տոմս քաղաքի բարերից մեկում ադրբեջանցիները մոտենում են հայ երիտասարդերին, նրանց ստիպում են լքել բարը։ Երբ հայերը փորձում են հասկանալ, թե ինչումն է խնդիրը, նրանք ագրեսիվոր են, շուռ են տալիս հայերի սեղանին դրվածը եւ ասում հենց հիմա լքեք բարի տարածքը։ Հայերը համառում են եւ ուզում են հասկանալ խնդիրը։ Այդ ժամանակ մեկ ադրբեջանցի իր տեղից վեր է կենում եւ միանգամից հարձակում հայ երիտասարդների վրա ու սկսում է մասշտաբային ծեծ կրտուկ։ Հայ երիտասարդները ունեն մարմնական շատ լուրջ ծանր վնասվածքներ, նրանցից մեկը անգամ վիրահատվել է։ Ադրբեջանցիները ջարդել էին նրա ծնոտը։ Խնդիրը եղել է զուտ ազգային ադրբեջանցի հայ եւ վերջ, որևէ այլ պատճառ ծեծի համար չի եղել։ Նրանք ծեծի ընթացքում անընդհատ կրկնել են Ղարաբաղ ետը Ադրբեջան։ Խնդիրը Ղարաբաղի կոնֆլիկտի հետ է կապված։ Ռուսաստանի իշխանությունները տեղյակ են այս ամենիցից, բողոք է գնացել Ռուսաստանի ոստիկանությանը, որպիսի բոլոր մեղավորները պատասխան տան եւ սա պետքա թույլ չտալ։ Ադրբեջանը կշարունակի այլ երկրներում հայերին ճնշումների ենթարկել եւ լինի ազգամիչյան պատերազմ օտար երկրներում։ Գնան գտնեն հայերին ու վնաս հասցնեն։ Հայերը չպետքա լինեն այսքան թույլ ու հանդուրժող։ Չի նշանակում, որ պարտվեցինք, վերջ, ինչ ուզեն, էդ էլ անելու են։ Մինչև այսօր մենք ենք իրենց գլուխը ջարդել եւ այդպես էլ պետքա շարունակի։ Իհարկե, պետք չէ կռիվ ստեղծել ադրբեջանցիների հետ, բայց պետք է պաշտպանվել։ Ածած անգամ, երբ այսպիսի դեպք տեղի ունեցա, իրավիճակը անցավ քրեական հեղինակությունների ձեռքը։ Հայ եւ ադրբեջանցի քրեական հեղինակությունները հանդիպել են, խոսել են եւ եկել են հետեւյալ պայմանավորվածության, որ եթե սրանից հետո որևէ կողմից որևէ սխալ կլինի, իրենք են պատժելու այդ կողմին։ Այսինքն, եթե ադրբեջանցին կհարցակվի ինչ որ մի հայի վրա եւ ծեծիկը ենթարկի, թե ադրբեջանցի քրեական հեղինակությունները եւ թե հայ քրեական հեղինակությունները պատժելու են այդ ադրբեջանցուն։ Եվ նույնը հակառակը, հետեւաբար այստեղ խոսքը գնում է համերաշխության ու արդարության մասին։ Հիմա էլ չի բացառվում, որ արդեն որոշ քրեական հեղինակություններ խառնվելու են, որովհետեւ կոնկրետ հայ ազգի անունի հարց է դրված։ Մենք Ռուսաստանի Դաշնությունը մնացած բոլոր երկրներում կկործնենք մեր հարգանքն ու պատիվը, անունը, եթե հանդուրժենք ադրբեջանցիների կողմից նման ոտնձգությունները։ Ու ադրբեջանցիները այս առիթից օգտվելու են բոլոր տեղերում տեսնելով հայ, նրանք հարձակվելու են այդ հայի վրա, միջև մահվան հասցնել, ծեծի ենթարկել։ Դա իրենց համար որպես հերոսություն է։ Դրա համար Ադրբեջանի նախագահ Ալիևը իրենց պարգևատրելու է, իրենք Ադրբեջանը են մտնելու որպես հերոսի կարգավիճակ ունեցող մարդիկ։ Դրա համար իրենց մտածելակերպում կա, որ հայ ես ծեծում, ուրեմն դու Ադրբեջանի հերոս ես։ Բայց պետք է մտցնել իրենց մտածելակերպում, որ դու հայ ես ծեծում, ուրեմն պատրաստվիր, որ շատ դառը պատժվելու ես։ Եվ երկրորդ անգամ փորձել, արդեն ադրբեջանցիները չեն կարողանա։ Չպետք է թույլ տալ ադրբեջանցիների սրիկայությունները շարունակվեն։ Ռուսաստանի բոլոր հայերին կոչենք անում որևէ ադրբեջանցու որևէ ձև հանկարծ չնեղացնել, բայց երբ ինչ որ մի տեղ ինչ որ բան տեղի ունենա ու ձեզ փորձեն նեղացնել, դուք դիմեք համապատասխան մարմիններին։ Բայց եթե ավելի հստակ խնդիր ուզում եք լուծվի, ապա պետք է այս հարցը լուծվի երկու մարդկանց շնորհիվ, մեկը հայ, մեկը ադրբեջանցի։ Հայը, որ ամբողջ հայության մեջ, մանավանդ Ռուսաստանում մեծ հեղինակություն ա վայելու ու հարգան, պետք է հանդիպի այն ադրբեջանցու հետ, որը ադրբեջանցիների շրջանակներում մեծ հարգանք ու վստահություն ա վայելում, ու պետք է պայմանավորվեն, որ նման ազգամիչյան թշնամանք օտար երկրներում պետք չի կռվողեք, գնացեք Ղարաբաղում կռվեք։ Հիմա արդեն կռիվը պրծել է, հիմա արդեն չկա Ղարաբաղյան խնդիր, հիմա ադրբեջանցիները պետք է ավելի հանգիստ լինեն։ Բայց այս սրիկաները օգտագործում են այդ իրավիճակը, որ իրենք հաղթել են, իրենք ինչ ուզեն կանեն, իրենք ուժեղ են եւ 30 տարվա ապելություն կա հայերի հանդեպ, իրենք ինչպես ասում են, աբիժնիկ են մնացել մեզանից։ Եվ այո, այս բոլոր քայլերը ներում չունի։ Եթե սա թույլ տանք, շարունակելու է շատ երկար, հարձակվելու են նաեւ հայերի տների վրա։ Օտար երկրներում հայերի ապրելու անվտանգությունը ադրբեջանցիները փորձում են վտանգի տակ դնել։ Ո՞վ է մեզ պաշտպանելու, եթե ոչ ինքներս մենք։
Շատ կարևոր տեղեկատվություն հայերի համար։ Թուրքիայում տեղի է ունեցել ավիավթար, ուղղաթիռ է ընկել և ջախջախվել, որի մեջ գտնվել է նաև այն թուրք գեներալը, որը կազմակերպել էր Ղարաբաղի դեմ ադրբեջանական պատերազմը, որը մշակել էր պատերազմական ծրագիր, և նա եղել է նաև այն գեներալը, որը մեծ ներդրում է ունեցել, որպեսզի Թուրքիան ստեղծի և արտադրի բարյակյաթար անօթաչու թռչող քերը, որոնք լայնամասշտաբ օգտագործվեցին Ղարաբաղյան պատերազմում։ Նա այլևս չկա, այն մեկը, որը դարձել էր հազարավոր հայ զինվորների զոհվելու պատճառ։ Ղարաբաղյան պատերազմը ընդհանրապես ծրագրված եւ նախորդ գծագրված էր եղել թուրքերի կողմից։ Թուրք գեներալներն են աշխատել, որպեսզի այդ պատերազմում ձախողումները հասցրվի ամենամինիմալին։ Ամեն ինչ արվել է հաղթանակի համար եւ կարողացել են ձգտել այդ հաղթանակին ու հասել են դրան, որովհետև ադրբեջանցիներին անգամ արգելված էր այդ պատերազմում որևէ որոշում կայացնել։ Ալիևը չի եղել գլխավոր հրամանատար, Ալիևը եղել է որպես ուղակի հարցազրույց տվող անձ։ Ամեն ինչ ղեկավարվում էր Էրդողանի կողմից, և թուրք գեներալները ահաբեկիչների հետ մտան Ադրբեջան, իրավիճակը վերցրեցին իրենց ձեռք ու անցան գործի։ Ըստ էության մենք էլի գալիս ենք այն եզրակացությանը, որ Ադրբեջանը շարունակում է չունենալ բանակ, բայց Ադրբեջանն ունի թուրք այ կողմից աջակցություն, եւ թուրքական բանակը կանգնած է Ադրբեջանի կողքին, հետեւաբար թուրքական բանակն է կրվել մեջ դեմ, ու դա պետք է ներկայացնել միջազգային հանրությանը, եւ ցավալի է, որ ոչ ոք ոչինչ չի անում, որ մարդիկ իմանան, թե ինչ է կատարվել, թե ինչպես Թուրքիան օգտագործելով ահաբեկչական խմբավորումներ կարողացավ ապահովել իր հաղթանակը այս պատերազմում։ Սա շատ լուրջ խնդիր ու հարց է, որ պետք է բարձրաձայնի կառավարությունը հասնի միջազգային ռուսներին, եւ նրանք էլ Թուրքիայի դեմ սանկցիաներ կիրառեն։ Արդարությունը պետք է վերականգնվի։ Հազարավոր զոհեր ենք տվել, որովհետեւ կռվում ենք մոտավորապես 2 տասնյակ պետությունների դեմ։ Այդ պատերազմում առավել ներգրավված էր Սիրիան, առավել ներգրավված էր Պակիստանը, եւ Պակիստանից ավելի շատ ահաբեկիչներ են ներմուծել Ադրբեջան, քան օրինակ Սիրիայից, աշխարհի տարբեր երկրներից, որտեղից որ հնարավոր է։ Սրանք հնարավոր բոլոր ազգերի մեջից բերել են ահաբեկիչներ, մերժել են սրանց նաև, մերժել է նաև Կադիրովը, մերժել է մի շարք այլ պետություն, մերժել է Արաբական Էմիրությունը, բայց արել են ամեն ինչ, որ համալրեն իրենց քանակը և հասցնեն մի քանի 100,000-ի, ու այս հաղթանակի համար Ադրբեջանը հարյուրավոր, միլիարդավոր դոլարներ է ծախսել, որը ճեղքել է տնտեսությունը։ Իսկ ինչ վերաբերվում է տնտեսությանը, Ալիևը հայտարարել է, որ Ղարաբաղյան պատերազմ այլևս վերջացած է, և հիմա ժամանակն է տնտեսության։ Խոսակցություններ են տտվում նաև այն մասին, որ Ադրբեջանից Արցախ է ներգրվում բենզին տարբեր ճանապարհներով 120 դրամ 1 լիտրի համար։ Հայաստանի ներսում բենզինի գինը կազմում է 430 դրամ, և վերջին մի քանի ամիսների ընթացքում կտրուկ աճել է բենզինի գինը։